Այս ձևակերպման ներքո անհնար է նույնիսկ, որ դու որևէ կերպ կարողանաս իշխանության օգտին իրականացնող դիտորդական առաքելությունը կարողանաս զրկել դու հարց բարձրացնես այդ կազմակերպության համար։ Բերեմ օրինակ, ասենք Իոնիսյանը, բոլորը հասկանում են, որ իր կազմակերպությունը, բոլորը գիտեն, անթակույց աջակցում է իշխանությանը, ինչքան էլ նա փորձի անաչառ երևա, այն կարևորագույն հարցերի վերաբերյալ բոլորը գիտեն, չէ, որ ուղիղ պաշտպանում է իշխանությանը, այսինքն գործող քաղաքական ուժի հանրային աջակցության պրոյեկտ է։ Հիմա Իոնիսյանի կողմից, օրինակ, դիտորդական առաքելություն պետք է իրականացվի եւ ֆինանսավորման աղբյուր դի բացահայտի։ Այդ ֆինանսավորման աղբյուրի մեջ, օրինակ, ես դնեմ, փոխանցում անեմ, ասեմ, ես շատ եմ կարևորում անաչառ դիտորդական առաքելությունը եւ գումար եմ ուղարկում այս կազմակերպությանը նվիրատվություն, որ ունենա այդ ռեսուրսը, ինքը կարողանա պատշաճ ապահովի դիտորդական առաքելություն։ Այդ դեպքում կենտրոնական ընտրական հանձնաժողովը, եթե վերցնեմ հրեշտակության կանխավարկածից, պետք է զրկի Իոնիսյանի դիտորդական առաքելություն իրականացնելու իրավունքից, կարգավիճակից, բայց չի զրկելու, որովհետև դա ըստ այս նույն մեծ ձևակերպումների այնպիսին է, որ տալիս է հնարավորություն կենտրոնական ընտրական հանձնաժողովին այնուամենայնիվ պատշաճ համոզվի արդյոք Իոնիսյանը պաշտպանում է իշխանությանը, թե չի պաշտպանում։ Այսինքն խնդիրը միայն ֆինանսական, այսպես հոսքերն են լինելու։ Ոչ միայն հայտարարություններ, ֆինանսական հոսքեր, ամեն ինչ։ Ըստ էության ես հենց սկզբից ասեցի, այս նախագծի նպատակը վերահսկելի դիտորդական առաքելություն իրականացնել եւ խորհրդի նիստում անթակույց թաքցրեցին դրա մասին եւ հրապարակային հայտարարեցին, որ վերջին թիմ ընտրություններում մենք տեսել ենք դիտորդական առաքելություններ, որոնք անաչառ չեն եղել եւ քննադատել են ընտրական գործընթացները իշխանություններին։ Այսինքն իրենք սա բերել են հենց այս դիտորդական առաքելությունների դեմ։ Այսինքն եթե դիտորդական առաքելությունը քննադատում է իշխանությանը, քննադատում է ընտրական գործընթացում կազմակերպման եւ այլ գործողությունները կամ որևէ տեխնացուի իշխանական, ապա այդ անձը զրկվելու է այդ կարգավիճակից։ Սա անընդունելի է, սա հակասում է նաև, ինչպես նշեցի, միջազգային պարտավորություններին, ինչպես գիտեք, Վենետիկի հանձնաժողովը դեռ ժամանակին ասել է, որ ընտրական օրենսդրության մեջ սկզբունքային կարևորագույն հարցերի մասով 1 տարուց շուտ չի խորհուրդ տրվում իրականացնել փոփոխություն։ Արուսակ Ջուլակյանը ելավ ներկայացրեց եւ ներկայացրեց ընդամենը 2-3 հարց այդ սկզբունքային մասեր, բայց սա Վենետիկի հանձնաժողովը օգտագործում է որպես օրինակներ, ոչ որպես սպառիչ ցանկ, դիտորդական առաքելությունների վստահված անձանց, ընդհանրապես ընտրական գործընթացում այս բոլոր հարցերը համարում են սկզբունքային հարցեր, եւ Վենետիկի հանձնաժողովի այս կարգավորումը վերաբերում է նաեւ հենց այս հարցին։ Ու ամենազարմանալին գիտեք որն է, որ այսքան իրանք խոսում են Եվրոպան էլ sense դոշով պաշտպանում է, չէ, ժողովրդավարական ընտրական գործընթացների եւ այլնի մասով։ Երբ որ հարցադրում ենք դնում, Ալեն Սիմոնյանը ասում է, մեզ չի հետաքրքրում, թե Վենետիկի հանձնաժողովը ինչ կասի։ Երբ է դա ասել։ Այսօր առավոտյան խորհրդի նիստում եւ ասում է խորհուրդը մենք ենք որոշում։ Ձեր առաջարկություններ ընդունելի չի մեզ համար։ Մենք ինչ ենք առաջարկում։ Մենք առաջարկում ենք, ասում ենք, հիմա մի արեք սա։ Բերեք հանրային քննարկման միջազգայինների նաև փորձագետների տեսակետները լսենք, բոլոր կողմերի տեսակետները լսենք, գանք ընդհանուր եզրակացության եւ առաջ տանենք։ Անկամ նույնիսկ եթե դուք ուզում եք 1 տարվա կանոնը խախտել, դա պետք է իրականացվի բոլորի հետ հնարավորինս մեծ լայն կոնսենսուսով, այսինքն շահագրգիռ բոլոր կողմերի հետ լայն կոնսենսուսով։ Նրանք մերժեցին եւ ցույց տվեցին, որ իրենց զորբայությունը նաև այստեղ սահմաններ չի ճանաչում։ Բռնապետի հրահանգը պետք է կատարել։ Մեկտաբողականությունը հենց ընտրություններով եք Այո, միանշանակ։ Ասեցի, հնարավորինս բոլոր են դիտորդական առաքելություններից, ովքեր կբացահայտեն իշխանությունների այլանդակությունները։ Կլինի քաղաքական ուժի մակարդակով, թե տեխնացուների մակարդակով։ Մենք տեսանք, չէ, օրինակ
թե Վաղարշապատ ընտրություններում, թե Գյումրի ընտրություններում մի շարք դիտորդական առաքելություններ, ինչպիսի օբյեկտիվ գնահատականներ էին տալիս, ընտրական գործընթացների հետ կապված եւ այլն։ Հիմա այս մարդիկ ուզում են փակել նաեւ այս ճանապարհը, որպեսզի հետագայում ընտրակեղծիքներ իրականացնելու միջոցով ստանան նաեւ դրական դիտորդական առաքելությունների եզրակացություններ։ Մինասա, եթե այդքան հրատապեր, ինչու քարորիա չբերեցին, մանավանդ որ քարորիան մեկին կեսօրում ավարտվեց։ Շատ պարզ, որովհետև այս նախագիծը իրանց դեմ են տվել, հրահանգել են, ասեն շատ արագ, սա պետք է անցկացնել։ Շատ արագ։ Ո՞վ է դեմ տվել։ Բոլորը նրանք բռնապետի ցանկությամբ հրահանգով եւ այն ՀԿ սեկտորի կողմից, ովքեր որ աջակցում են այսօրվա իշխանություններին։ Գաղտնիք չէ դա, հա? Ասենք օրինակ, երբ որ ասում ես, դա ում հետ է քննարկել սա։ Նախ չեն ասում ում հետ, բայց կողքից ինֆորմացիա է գալիս, որ մի քանի ՀԿ-ների, որոնք որ ֆինանսավորում են ուղիղ հայտնի կենտրոնների կողմից եւ նաեւ գտնվում են բռնապետի ուղիղ հրահանգի եւ աջակցության ներքո։ Սա հերթական գնահատումն է մեր կողմից, որ մենք գործ ունենք մի իշխանության հետ, որը հերն անիծել է ամեն ինչի եւ նույնիսկ այդ իրենց ժողովրդավարություն ասված այսպես արտահայտությունը ամեն օր ոտի տակ տալով առաջ է գնում։ Սա նաեւ պահանջում է հանրության մոբիլիզացիա։ Պարոն Մինասյան, դուք ասում եք ոչ մեկը չեն քննարկել, բայց վերջին ասելուսում կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահը նախկին քվեական Այո, իրենց հետ քննարկել են։ Այո, հենց ինքը այդ ասուլիսում ասաց այս մասին, որ այն դիտորդները, ովքեր իրենց կարծիքով Այո, իրենց հետ քննարկել են։ Ավելին ես նաև առանձին զրույց եմ ունեցել նաև Վագն Օվակիմյանի հետ։ Ես իրենս հարցերը դրել եմ, ասել եմ, լսեք, դուք այդ ո՞նց պիտի գնահատեք։ Օրինակ, ֆինանսավորման բացահայտումը, որքանով է ազդում կամ չի ազդում այս կամ այն բանի, դիտորդական առաքելության անաչառության վրա։ Նա չունի պատասխան։ Ասում է դե քննարկենք այդ պահին։ Նրանք կզրկվեն, որոնք որ ակնհայտորեն եւ այլն։ Այսինքն, առանց չափանիշի դու ո՞նց ես գնահատում։ Եվ որպես կանոն այդ զրկումները տեղի են ունենալու իշխանությունների այլանդակությունները բարձրաձայնող դիտորդական առաքելությունների համար։ Այսինքն, եթե դուք նկատի ունեք, երբ որ ես ասեցի, ոչ մեկի հետ չեն քննարկել, նկատի ունեք կենտրոնական ընտրական հանձնաժողով գտնվում է իշխանության վերահսկողության տակ։ Այդ մարդիկ ընտրել են այդ մարդկանց հենց դրա համար։